Բարև ձեզ։ Ես Արման Թաթոյանից։ Մեր ծրագրից փոխանցենք ձեր 6-րդ համարի քվեաթերթիկն, խնդրեմ, կարող եք ծանոթանալ։ Կարելի է բարևել ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես Արման Թաթոյանն եմ։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ձեր անունը։ Ինչով կարանք օգտակար։ Ձեր անունը։ Եկել ենք ծանոթանալու համար։ Դավթյան։ Հա։ Դավթյան։ Հա, պարոն Դավթյան, շատ ուրախ ենք ձերը, ներողություն։ Ասիկ Բեկյան։ Մենք էլ ենք ուրախ ձեր տեսնելու։ Հա, մենք էլ ուրախ ենք։ Դիլիջանում ենք, գնացինք Շամախյան։ Հա, հիմա եկանք հեսա էլի քաղաքը պտտվենք մարդկանց։ Դիլիջանցի պարոն Անանյանն է։ Ես եմ Դիլիջանցի։ Դու էլ ես Դիլիջանցի։ Ո՞ւմ տղեն ես։ Սանասարի տղեն եմ Անանյան։ Կարող է լսած լինել Շամախյանից։ Շամախյան Սանասար կա։ Անանյան Սանասար։ Անանյաններին դե գիտեմ։ Անանյանն է, էլի։ Մի հատ էլ Հենրիկ, ես էլ Երևան եմ լն։ Երևան, Մոսկվա, Դիլիջան։ Դե գնացինք, մերսի շատ, լավ եղեք։ Շնորհակալություն, հայրիկ ջան։ Դե ինչ հիմա, ինչ արեցի ես։ Վստահելու համար, մերսի։ Կարելի է ձեզ բարևել։ Բարև ձեզ։ Հա, թող տվել եմ մեր ծրագրից, լավ։ Եկանք իրանց հավասար։ Չսկսի բանը, Անդրո։ Բանը, բայց մենք մեր բան անենք։ Այ, անձրևը շատ լավ է, անձրև Անձրև սկսի, իսկ անձրև սկսվի լավ է։ Անձրևը մաքրում է ամեն ինչ։ Հրաշալի։ Բարև ձեզ, ժողովուրդ ջան, ո՞նց եք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, ո՞նց եք, լավ եք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Էս էլ, հա, տվեցի, Դավիթ ջան, հա։ Բայց դե պետք է ընտրություն ալի, էլի։ Այ գնանք փողոց հանցնենք մարդկանց, հեսա բոլորը, տեսնենք ինչ ռեակցիա են տալիս մարդիկ։ Բարև ձեզ, կարելի է բարևել ձեզ։ Բարև ձեզ, ես Արման Թաթոյանն եմ։ Բարև ձեզ։ Խնդրեմ, մեր ծրագրից տամ կարող եք ծանոթանալ մերը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես Արման Թաթոյանն եմ, բարև ձեզ։ Ես Արման Թաթոյանն եմ։ Ուրախ ենք շատ ձեզ տեսնելու։ Ձեր անունը ինչ է։ Թագուհի։ Վայ, ինչ հզոր անուն է։ Ձեր անունը ինչ է։ Գոհար, ուրախ ենք, տիկին Գոհար։ Բարև ձեզ։ Ես Արման Թաթոյանն եմ։ Արման Թաթոյան։ Հա։ Շատ ուրախ ենք ծանոթանալու համար ուրեմն։ Բարև ձեզ։ Կարելի է ծանոթանալ, Արման։ Երեխեք ջան, միասնության թևեր։ Խնդրեմ, մեր ծրագրերին կարող եք, մենք երեխեք ջան, սովոր ուսանող եք դուք։ Հա։ Հա, դպրոցական եք։ Տեսեք, մենք երիտասարդների, երեխեքի, աշակերտների, նաև ովքեր պետք է սովորեն, աշխատանք ունենան, շատ կարևոր ծրագրեր, ամենահիմնավոր եւ իրատեսական ծրագրեր ունենք։ Դուք ծանոթացեք, որը վերաբերում է ուսանողին։ Օրինակ, միասնության թևեր։ Տիկին ջան, ձեր անունը ինչ է։ Տիկին Կարինե ջան։ Տեսեք, ես երեխեքին բացատրում եի, որ մենք Мы куда идем? Вы имеете в виду страну или мы сейчас? Мы страну должны вывести из этой ситуации. Нет, нет, мы идем. Мы, в первую очередь мы должны защитить. В центре должны быть только интересы Армении. 91 год. Я тоже так сделала. Но есть... Էդի գիտենք, տիկին Կարինե ջան, բոլորը ցավոք սրտի, Մի հատ երեխեքին, երեխեք ջան, նայեք։ Մենք երիտասարդների հետ կապված մի շատ կարևոր։ Դուք ուսանող ե՞րբ եք դառնալու։ Այս տարի պարապում եք հիմա, չէ՞։ Նայեք, հիմա ոնց է, չէ՞, դուք պարապում եք կոնկրետ ձեր ծնողները, ուսուցիչների մոտ են տալիս, դասախոսների, չէ՞։ Մեր ծրագրով, երեխեք ջան, դուք արդեն մյուս տարի որ դառնաք ուսանող, Աստված տա ընդունվեք, չէ՞։ Մենք արդեն այնտեղ ունենք նախ Հայաստանի քաղաքացիների համար կրթությունը բուհերում պետք է լինի անվճար։ Միանշանակ, սա շատ կարևոր է։ Երկրորդը, շատ կարևոր հարց ունենք, շատ կարևոր հարց ունենք, վճարովի ծրագրերի ժամանակ պետք է գործեն ուսանողական վարկեր։ Դա նշանակում է, որ դուք նաև ձեր ծնողներին էլ փոխանցեք, որ դա նշանակում է, որ չեն կարող ուսանողի վրա դրվել, ծնողի վրա դրվել ուսման ժամանակ վարձի ծախսերը։ Այլ ավարտելուց հետո վարկերը տենց են աշխատում։ Եվ բուհն էլ պիտի աշխատանքի հարց լուծի, նաև օգնի պետությունը հետո։ Ապրեք, ձեզ հաջողություն շատ, Աստված տա ընդունվեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչու՞։ Ոչ չէ։ Այո, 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 այո։ Շնորհակալություն շատ։ Այ, բարև ձեզ, ո՞նց եք։ Ո՞նց եք։ Դուք ո՞նց եք։ Լավ, ուրախ ենք շատ տեսնելու համար, լավ։ Նույնապես ցավոք։ Հա, ձեր անունը ինչ է։ Դավիթ։ Հա, Դավիթ ջան, ուրախ ենք շատ տեսնելու, Արտաշը։ Ես Արտաշներով կանգնած։ Հա, իմ անունը Արման։ Լավ է, խնդրում ենք նաև ծանոթանալ մեր ծրագրերին և վստահությունն ենք խնդրում ձեզ։ Մենք կարևոր ծրագրեր ունենք տարբեր։ Դուք ո՞նց եք, ինչով եք զբաղվում։ Ձեր մասնագիտությունը։ Ասես խիտ Ղարաբաղ եմ, այնտեղ հասարակական։ Արցախից եք դուք։ Չէ, Դիլիջանից եմ, բայց այնտեղ եմ եղել։ Պատերազմից հետո այդտեղ։ Յոլա, յոլա, էլի։ Մասնակցել եք պատերազմին։ Իհարկե։ Փառք ու պատիվ ձեզ։ Շատ շնորհակալություն ձեզ։ Ենք եղել։ Ընկերներով կորուստներ ենք ունեցել, զոհեր ենք ունեցել, դե ինչ անեմ, պատերազմ չի առանց որևէ։ Բոլորս պարտք ունենք իրար, առավել ևս ձեզ ու մեր զոհված ժողովրդին։ Տեսեք, մենք շատ, ներողություն, պարոն, մենք շատ ծրագրեր ունենք կարևոր, որ կարող եք ծանոթանալ, որոնք վերաբերում են մարդուն, ու բոլոր բնագավառները, մասնագիտական աշխատանքում կլինի եւ այլն, եւ այն ինչ որ խոստանում ենք, երաշխավորված եւ մեր աշխատանքով ենք ցույց տվել գործով, որ ոչ խաբել չի կարելի մարդու իշխանություն։ Մեր երկրում, մեր երկիրը արժանի չի էլի, որ իշխանություն ունենա, որ ամեն օր խաբում է իրան։ Որ ոչ թե իր շահի մասին է մտածում, այլ պաշտոնի աթոռի այն կողքի երկրից էլ ինչ կասեն անի, որ հանկարծ իրան վրա չջղայանան։ Պապայան ջան, եթե շահի համար մտածող եղել, այնտեղ ասենք եկա ունեցված թողել է մինչև այսօր, այս մեր պետությունը ոչ մի աջակցություն չի ցուցաբերել։ Դժգոհ չէ։ Թող երկրին Չէ, բայց այդքան վաստակ ունեք, բա իրավունքները, բայց արդար է։ Դե իհարկե արդար չի, բայց դե ինչ անենք, հիմա այդ ձև է ստացվել։ Ձեր ասացի, ասենք այսօր շահի համար չէ, էլի պետք է երկրի վիճակը Երկրի համար, իրարով լինենք ժողովուրդը, լավ լի, մեր զինվորներին խաղաղություն լի, մեր ուժեղանանք, ինչ անենք։ Հա, հզոր լինենք, հզոր բանակով ամենակարևորը։ Մերսի, շատ ուրախ ենք ձեզ տեսան։ Նույնապես ես էլ անդադ հետևում էի, ուզում էի, որ հանդիպած լինենք պատահական, տեսա այն կողմից վանկից դուրս գալի։ Հա, շատ, մերսի, մենք էլ շատ շնորհակալ ենք այս ձեր կարևոր խոսքերի համար։ Շնորհակալ ենք։ Գնացինք, ձեզ էլ բարի։ Ժորժ ջան, ձեզ հաջողություն, շատ ուրախ ենք տեսան։ Երեխեք ջան, ձեզ հաջողություն, ձեր ուսանողական հարցերում հաջողություն։ Երեխեքը նոր տեսանք երեխեքին։ Հա։ Այնս է, մերսի։ Հա, տեղով, Հա, անցնենք, պարոն Մանուկյան։ Իջնենք հա ներսում։ Ոնց ասեք։ Իջնենք, հա անձրևը մի քիչ Հա, հա, հեսա մենք ժողովրդին տեսնենք։ Ժողովուրդ ջան, կարելի է ձեզ բարևել։ Ես Արման Թաթոյանն եմ։ Բարև ձեզ։ Գիտենք, բարև ձեզ։ Միասնության ձևեր կուսակցությունը, մենք եկել ենք Դիլիջան։ Բարև ձեզ, շատ ուրախ։ Շատ շնորհակալություն։ Տեսեք, մենք կարևոր ծրագրեր ունենք, նաև բիզնեսի, գործարարության հետ կապված, կարող եք ծանոթանալ, որ վերաբերում են թե հարկերի նվազեցմանը, թե ընդհանրապես հարկերի հետ կապված մի բան ասեմ։ Մենք ունենք մի հիմնարար մոտեցում։ Պետք է լինի արդար հարկում։ Ինչա նշանակում։ Շատ ունեցողը, շատ եկամուտ ունեցողը պետք է վճարի շատ, քիչ եկամուտ ունեցողը պետք է վճարի քիչ, որ հակառակ դեպքում անարդար է ստացվում։ Այս տրամաբանության վրա է, որ ծրագրերին ծանոթանաք նաև։ Շնորհակալություն շատ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ես Արման Թաթոյանն եմ։ Ուրախ եմ ճանաչեցի, նայում եմ տելևիզորով միշտ։ Հա, մերսի շատ, որ հետևում եք։ Հիմա այն, որ այն ինչի մասին խոսում ենք, ծրագրեր, որ եղել է, պետք է իրականացնենք, այ այստեղ ավելի փոքր տարբերակն է, բայց ինտերնետում եւ այլն շատ հրապարակված է, կարող եք նայել, ծանոթանալ։ Ծանոթանալ։ Ձեր անուն ազգանունը ինչ է։ Իմ անուն ազգանունը Հակոբյան Սուրեն է։ Հա, պարոն Հակոբյան, շատ ուրախ եմ։ Պարոն ամոթ է, պարոնը ո՞րն է, Բա ոնց ասեմ։ Սուրեն։ Դե տարիքը ոնց որ հարգելով տարիքը ձեր չես կարաս չի մի ասել։ Ձա Սուրեն պետք է ասեմ, ինչ ասեմ։ Չէ, չէ, Սուրեն ասել, կարխայն ասել։ Իմ անունն էլ Արման է։ Ես ուրախ եմ, ուրախ եմ։ Շատ հաճելի է։ Տեսեք, կարող եք ծանոթանալ, դուք ինչ մասնագիտություն ունեք, ինչով եք զբաղվել առաջ։ Ես հիմա թոշակառու եմ։ Իսկ դրանից առաջ։ Դրանից առաջ ավարտել եմ ռադիոէլեկտրոնիկայի ֆակուլտետը պոլիտեխնիկի։ Այստեղ եք աշխատել։ Գործարան եմ աշխատել։ Հա? Ուսում եք աշխատել։ Այո։ Հետո աշխատանքային փորձ։ Հետո տարբեր տեղեր, էլի։ Հիմա նայեք, մեր ծրագրի երկու ուղղություն ունի հիմնական։ Մասնագետներին, ովքեր եղել են, ներգրավել աշխատանքների, մասնագիտական վերապատրաստում, որ այդ մարդը աշխատավարձով էլի պետությունը պիտի անի, բայց մյուս կողմից էլ դուք ձեր նման մարդիկ վաստակաշատ, որ արդեն հանգստի են, հանգստի ասելով աշխատանքային գործունեությունից, պետք է պետությունը հոգ տանի իրանց մասին։ Սա շատ կարևոր է, հոգատար պիտի լինի։ Ի՞նչն է տանում։ Դե տանում է թոշակը բարձրացրել։ Է, ի՞նչն է թոշակը բարձր, ի՞նչ է տանում։ Ի՞նչն է դրա բան անում։ Բա հետո բա թոշակը, մենակ թոշակը բարձրացնելով, հա, հոգ տանելը որոշվում։ Իմ տեղն աշխատեին, մեզ պահեին։ Չէ, ինչը իրա տեղը աշխատեն պահեն, բայց այտենց հա, բա վերաբերմունքը։ Չէ, լավ, մենա, լավ եք անում, հանդիպումներ անում եք, բան եք անում, շատ լավ եք անում, բան եք անում, բայց մենակ ընտրությունների ժամանակ չանեք։ Ընտրությունների ժամանակ մենք Տեսեք, ես միշտ մարդկանց հետ եղել եմ, իմ աշխատանքով միշտ էլ եղել եմ։ Ես առաջ անգամ եմ տեսնում։ Դե կարող է առաջին անգամ, բայց չի նշանակում չենք աշխատել։ Այսպես մի բան էլ ասեմ ձեզ, էլի, հարցը կարևորը այդտեղ չի։ Կարևորը իշխանություն լինի, որ չխաբի մարդկանց, կաշառք չվերցնի, մարդկանց հաշվին չհարստանա, այդ է կարևորը։ Բա ի՞նչ է անում։ Չկան, այդքան դեպքեր կան կաշառք Անգամ ավտո եմ գրանցել։ Այն ժամանակ, որ մտնում էի այդ ավտոն գրանցելու, մռո էի մտնում, 1000 դրամ դիմումի համար էին ուզում, 2000 Բայց դա շատ վատ է, այո, շատ վատ է եղել։ Իսկ հիմա ես արել եմ, ինձանց մի դրամ չեմ Տեսեք, դա շատ վատ է եղել։ Դա լավ չի։ Բայց եկեք ուրիշ բան մտածենք, հələ ինչքան հրապարակումներ կա խոշոր կոռուպցիաների մասին։ Խոշոր կոռուպցիա։ Բայց դա արդյոք 2020 թվականից առաջ էլ էր այդպես ասում, չէ՞, կառավարության այսօրվա ղեկավարը։ Ասում էր ամենախաղաղությունն է հաստատվել։ Տեսնում եմ, որ համեմատած մի քանի տարի, 8-9 տարի առաջ համեմատած, մենք հիմա ապրում ենք լավ, նորմալ, խաղաղ, Այս խաղաղությունը, այս խաղաղությունը այն թակարդն է, որ իշխանությունը ստեղծել է, որ ասում է ես չլեմ պատերազմ անելու։ Շատ լավ, շատ լավ։ Մտածում է, ձեզ հաջողություն եմ ցանկանում, ձեզ էլ շատ հաջողություն, մերսի։ Առողջ ելնեք, անփորձանք, մերսի։ Բայց մեր երկիրը պետք չէ էլ այդքան իրար, այս ընտրարշավ չէ էլի, իրար ուշ տալով, հայհոյելով։ Արգուշունցը ո՞վ է տալիս։ Առաջինը։ Կաշառակ է։ Բա կաշառակ է, բա եթե հրապարակումներ կա, տենց դեպքերը կա, չասենք։ Հաջողություն ձեզ։ Հաջողություն, պարոն Հակոբյան։ Բարև ձեզ։ Կարելի է բարևել ձեզ։ Կարելի է բարևել։ Հա, իհարկե։ Ես Արման Թաթոյանն եմ։ Ուրախ եմ։ Մեր ծրագրից կարելի է փոխանցել ձեզ։ Մերսի։ Ուր են գնում։ Առանձին բան է։ Հա։ Բարև ձեզ, կարելի է ծանոթանալ։ Իհարկե։ Ես Արման Թաթոյանն եմ։ Հա, ծրագրին կարող խնդրեմ, կարող։ Հա, հա։ Այդպես է նկարելու։ Բայց ամեն դեպքում այս մասը չեն նկարում, այս մասը չեն նկարում, հա, շատ լավ, եղավ։ Շատ ուրախ ենք, շատ հաճելի է։ Մերսի։ Դուք էլ, մերսի շատ։ Առավոտա շուկայում մարդ չկա։ Հա, առավոտ, հա, ժողովուրդը։ Հա։ Ոնց եք դուրս գալիս, պարոն Անոյան։ Տենց։ Հա։ Ինչպես։